Իրանն ուրախ է ադրբեջանական տարածքների ազատագրումով, Բաքվում հայտարարել է Իրանի արտգործնախարար Մոհամմադ Զարիֆը, ինչի մասին հայտնում է իրանական ԻՌՆԱ գործակալությունը։ Որքանով է գործակալությունը ճշգրիտ փոխանցում Զարիֆի խոսքը պարզ չէ։ Սովորաբար արտերկրի դիվանագետների հայտարարություններն այդ օրինակ տրամաբանության ներքո նենգափոխված ներկայացնում են ադրբեջանական լրատվամիջոցները, սակայն այս դեպքում գործ ունենք իրանական հեղինակավոր գործակալության հետ։ Մյուս կողմից Զարիֆի ճակերտավոր ուրախությունը խոսուն է Բաքու նրա այցի օրակարգում եւ ընդհանրապես Իրանի համար կարևորագույն խնդրի հետ։ Թեհրանն այժմ ստիպված է լինելու առավելագույնս սիրաշահել Բաքվին մի քանի խնդիր լուծելու համար, որոնց հավաքական առաջնայնությունը կամ նշանակությունը Իրանի հյուսիսային սահմանին Թուրքիայի ազդեցությունը նվազեցնելն է, Բաքու-Անկարա հարաբերությունը հնարավորինս կառավարելը կամ սառեցնելը։ Զարիֆը սկսել է ռեգիոնալ մեծ այց Ադրբեջան, Ռուսաստան, Հայաստան, Վրաստան եւ Թուրքիա երթուղով, որի օրակարգում ռեգիոնալ խաղաղությունն ու այսպես կոչված 6-ի պլատֆորմի շուրջ քննարկումներն են։ Խորքային առումով Իրանն անշուշտ շահագրգռված է ռեգիոնալ խաղաղությամբ եւ կայունությամբ, որպեսզի առավելագույնս ապահովագրվի հյուսիսային սահմանում հնարավոր լարվածությունից եւ սպառնալիքներից։ Իսկ դրանք բազմաշերտ են։ Նախ ահաբեկչական տարը, որ Անկարան ներմուծել է ռեգիոն։ Բացի այդ կա ադրբեջանցիների խնդիրը, որոնք բնակեցված են Իրանի հյուսիսում եւ սահմանակից են Ադրբեջանին։ Միևնույն ժամանակ իր հերթին առանցքային է հանգամանքը, որ հայկական վերահսկողությունը փոխարինել է ոչ միայն պարզապես թուրքականը։ Արցախի դեմ պատերազմի արդյունքում Իրանի հյուսիսային սահմանն իդեմս Թուրքիայի անցել է ՆԱՏՕ-ի եւ Իսրայելի որոշակի վերահսկողության ներքո, ինչը Թեհրանի համար լրջագույն խնդիր է։ Այդ ամենն ակնառու վկայում է, որ Իրանը ոչ միայն չի կարող ուրախ լինել ադրբեջանական տարածքների ազատագրումով, այլև հակառակը, Իրանը դրանից կարող է լինել միմիայն մտահոգ եւ տագնապած, ինչի մասին վկայում է այն, որ այդ տարածքների Իրանի համար ուրախալի ազատագրումից հետո Թեհրանը մեծ ծավալի սպառազինություն եւ ռազմական ուժ է կենտրոնացրել իր հյուսիսային սահմանին։ Պետք է համաձայնել, որ ուրախության տարօրինակ դրսևորում է։ Իրականում անշուշտ Թեհրանը Զարիֆի հայտարարության ներքո ստիպված է թաքցնել մտահոգությունն ու ձևավորել Բաքվի հետ աշխատանքի առավել բարենպաստ մթնոլորտ, որի շնորհիվ է միայն Իրանը ներկայումս ունակ կամ փորձում չեզոքացնել թուրքական ներկայությունից բխող սպառնալիքները։ Կստացվի դա Թեհրանին, թե ոչ, սա է հարցը։ Իհարկե թուրքական սպառնալիքները չեզոքացնելու հարցում Թեհրանի հաջողությունը բխում է Հայաստանի շահից։ Միևնույն ժամանակ այստեղ կան ռիսկեր, որպեսզի Բաքուն եւ Անկարան չստիպեն Իրանին գործել Հայաստանի դեմ, որպես Իրանի դեմ սպառնալիքներ չգեներացնելու պայման։ Իրավիճակն այդ իմաստով իսկապես բավականին բարդ է, ինչը պահանջում է Իրանի հետ աշխատանքի ուղղությամբ ջանքի բազմապատկում։ Երևանն այդ տեսանկյունից կարող է եւ պետք է փորձի գործածել մի կողմից ԵԱՏՄ խաղաքարտը, մյուս կողմից հայ-ամերիկյան հարաբերությունը, հատկապես ԱՄՆ-ից այդ ուղղությամբ կարևոր ազդակների պայմաններում։ ԱՄՆ-ում նոր վարչակարգի հաստատումից հետո կտրուկ ակտիվացան Արցախի խնդրի երկարատև լուծման եւ կարգավիճակի որոշման շուրջ խոսակցությունները։ Նախորդ վարչակարգի օրոք ԱՄՆ-ն սպասողական դիրքում էր։ Պատերազմի առաջին օրերին Թրամփը հայտարարեց, թե տեսնենք ինչ կարող ենք անել։ Հետագայում պետքարտուղար Պոմպեոն հույս հայտնեց, որ հայերը կդիմանան։ Դիմացան հայերն առնվազն 4 ճակատով՝ Ռուսաստան, Թուրքիա, Ադրբեջան, Իսրայել պատերազմին հարաբերական է։ Հայաստանյան քաղաքական դասն իր իշխող եւ չիշխող բաղադրիչներով կապիտուլացվեց, բայց Հայաստանն ըստ էության դիմացավ։ Դեռ կա պետությունը, որի ստորագրությունն ու քաղաքական դիրքորոշումը վճռորոշ կլինեն։ Բայդենի վարչակազմում պետքարտուղարի թեկնածու Էնթոնի Բլինքենը գրավոր պատասխանելով Սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի հարցերին շեշտել է, որ այդ պաշտոնում իր թեկնածության հաստատման դեպքում ինքը կաշխուժացնի ԱՄՆ-ի ներգրավվածությունը գտնելու Լեռնային Ղարաբաղի հակամարտության մշտական կարգավորումը, որը կպաշտպանի Լեռնային Ղարաբաղի անվտանգությունը եւ կօգնի կանխել նոր պատերազմի բռնկումը։ Բլինքենը հավելել է, որ դա ենթադրում է Մինսկի խմբի միջոցով ԱՄՆ-ի ներգրավվածության ակտիվացումը եւ լրացուցիչ դիվանագիտական աշխատանք,
երրորդ կողմերի հետագա միջամտությունը կանխելու համար։ Նա նաև ասել է, որ Բայդեն-Հարիսի վարչակազմը կվերանայի Ադրբեջանին անվտանգության օգնությունը եւ եթե հանգամանքները պահանջեն, Բայդեն-Հարիսի վարչակազմը պատրաստ կլինի դադարեցնել Ազատության աջակցության մասին օրենքի 907-րդ բաժնի պահանջներից ազատումը։ Իր հերթին Հայաստանում ԱՄՆ դեսպան Լին Թրեյսին իր ժողովրդավարությունն անգին է հոդվածում անդրադարձել է նաև Ղարաբաղյան խնդրին։ Մենք դատապարտում ենք հակամարտության հետ առնչվող վայրագության դեպքերը։ Բոլոր մեղավորները պետք է պատասխանատվության ենթարկվեն։ Չնայած մարտերի դադարին Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցի քաղաքական լուծումը կարևոր է տարածաշրջանային խաղաղության եւ կայունության ամրապնդման համար, գրել է Թրեյսին ավելացնելով, որ ԱՄՆ-ն շարունակելու է աջակցել Հայաստանի վերականգնմանն առաջիկա տարիների ընթացքում։ Թե Բլինքենի, թե Թրեյսիի հայտարարություններում արձանագրվում է, որ Ղարաբաղի հակամարտությունը լուծված չէ, միևնույն ժամանակ կա զգուշացում Ադրբեջանին եւ երրորդ երկրներին։ Բաքվի պարագայում փաստացի խոսվում է հնարավոր պատժամիջոցների մասին։ Ինչպիսին է լինելու ԱՄՆ-ի ներգրավվածությունը եւ արդյոք Վաշինգտոնը հետեւողական է լինելու իր հայտարարություններում։ Միևնույն ժամանակ պարզ չէ, թե ինչպես է շարունակվելու բանակցային գործընթացը, թեև Ադրբեջանի եւ երրորդ երկրների հիշատակումը կարող է նշանակել, որ Մինսկի խմբում գործընթացի շարունակումը խոչընդոտելու պարագայում Մոսկվան, Բաքուն եւ Անկարան կարող են հայտնվել ԱՄՆ-ի ճնշման տակ կամ կարող է խթանվել Արցախի միջազգային ճանաչման գործընթացը։ Ամեն դեպքում ԱՄՆ-ն մյուս համանախագահ Ֆրանսիայից եւ եվրոպական մի շարք երկրներից ու կառույցներից հետո հստակեցնում է իր դիրքորոշումը։ Դա հակասում է Մինսկի խմբում երրորդ համանախագահի Ռուսաստանի դիրքորոշմանը, ըստ որի հակամարտություն այլևս չկա, իսկ Ղարաբաղն Ադրբեջանի տարածք է։ Եթե ԱՄՆ-ն եւ Եվրոպան իդեմս Ֆրանսիայի բարձրացնում են կարգավիճակի եւ հարատև լուծման հարցը, նշանակում է Ղարաբաղը չեն համարում Ադրբեջանի տարածք, դա էլ նշանակում է դեօկուպացիա տեղահանվածների վերադարձով։ Ինչ դիրք կբռնի Ռուսաստանը, կշարունակի պնդել իր դիրքորոշումը, որն այս ֆոնին լիովին հակահայկական եւ թշնամական է դառնում։ Մոսկվան տարտամ հայտարարություններ է անում Մինսկի խմբում կարգավիճակի որոշման հնարավորության մասին, միաժամանակ արագացված իրագործում հակահայ եռակողմ հայտարարությունը անդառնալի իրավիճակներ ձևավորելու համար։ Իր հերթին Ռուսաստանը կանգնած է նաև այլ խնդրի առաջ, նա արդեն իսկ հակամարտության կողմ է ընդդեմ Հայաստանի եւ այս իրավիճակը շարունակելու պարագայում կարող է ամբողջությամբ կիսել Բաքվի եւ Անկարայի դեմ հնարավոր մեղադրանքներն ու պատժամիջոցները Արցախի դեմ ահաբեկչական պատերազմի եւ պատերազմական հանցագործությունների համար։ Եթե Ռուսաստանը ճար չուներ, ինչպես պնդում են ռուսների համար սրտացավ շրջանակները, ներկայում նրան առաջարկվում է այդ ճարը դուրս գալ հանցավոր եւ նվաստացուցիչ իրավիճակից։ Այս պարագային ավելորդ է ասել, որ առանցքային է դառնում Երևանի պահվածքը, այն շարունակում է լեգիտիմացնել ռուս-թուրքական համաձայնությունները, թե պատրաստ է պաշտպանել հայկական իրավունքները նոր իրավիճակում։